ձեզ։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերին լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հարցազրույց Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աղափարամյանին հետ։ Դյանք են հերացերը պատմապան Արտակ Մովսիսյանը։ Արևմտյան Հայաստանի քաղաքացիներու արձագանքը Արցախի թեմ ցանցազերծված պատերազմին։ Նախագահ Հարությունյանը հատուկ նշանակության ստորաբաժանումներու հետ մեկներ առաջնակից իր բաժին մարդը մղելու։ Այսօր գորոշվի ոչ միայն փոլորիս այլ տարածաշրջանի ճակատագիրը Արձրուն Հովանիսյան։ Դյանք են հերացերը Վլադիմիր Բալայանի այրին։ Արևմտյան Հայաստանի ուրբանանքին մեջ քանց հայտնաբերվեր է։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերությունը հարցազրույց ունեցել է նախագահ Արմեն Աղափարամյանի հետ։ Հարցազրույցի ընթացքում նախագահ Արմեն Աղափարամյանը ձավալուն անդադարձ կատարած է շարքմա հարցերու ներկայացուցած Արևմտյան Հայաստանի թիրք որոշումը։ Մասնավորապես անդրադարձած են Արցախյան առաջին ազատամարտին 2020 թվականի սեպտեմբերին ձավալված ռազմական գործողություններուն Արցախի հանրապետության սահմանի ողջ երկայնքով, Թուրքիո ներգրավվածությունը պատերազմին և Ադրբեջանի ներքին քաղաքական խնդիրներուն։ Նախագահ Աբրահամյանը ներկայացուցած է ստեղծված իրավիճակին Արևմտյան Հայաստանի հայերու մտահոգությունները և գոչով թիմած է սահմանին կանգնած զինվորին ու համայն հայությանը։ Հարցազրույցի ամբողջական տարբերակը հասանելի է մեր գայքին և YouTube-յան ալիքին։ Խորհրդավոր դեղեկացանք Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի անդամ հայ մեծ պատմապան, ԵԲՀ պատմության ֆակուլտետի հայոց պատմության ամբիոնի վարիչ, պատմական գիտություններու դոկտոր Արդակ Մովսիսյանի անժամանակ մահվան մասին։ Անքնահատելի Արդակ Մովսիսյանի թեր և ավանդը հայոց պատմության ձագումնապանության լուսապանման և այն սերունդներու հավուր բաճաճի փոխանցելու ազգանը վերքորձին։ Նշանակելի է նաև անոր ավանդը Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի գազմին, մագի մեջ բնիկ ժողովուրդներու համակոմարներուն, նախագահ Արմեն Աղափարամյանի և ԱՀ գրթության նախարարության հետ համաձայն հայոց պատմության արևմտահայերեն լեզվով ներկայացնելը, հանգչիր խաղաղությամբ հայրենիքի նվիրյալ։ Արցախի հանրապետության մեջ Ադրբեջանի և Թաշնագից Թուրքիո ցանցազերծած պատերազմի պատճառով ողջ աշխարհի հայերը ոտքի կանգնած են համախմբված իրականացնեն տարբեր բողոքի ցույցեր։ Բողոքի ցույցեր անցկացվել են նաև Ֆրանսիայի Մարսել, Փարիզ և Լիոն քաղաքներուն մեջ, որտեղ հազարավոր ցուցարարներ հավաքվել են Ադրբեջանի թեսպանադան մոտ։ Ցույցերուն ակտիվ մասնակցություն ունեցած են Արևմտյան Հայաստանի շարքմը քաղաքացիներ, որոնք իրենց արդարացված զայրույթը գարդահայտեն Ադրբեջանի և անորաչակցող Թուրքիայի վայրած բռնազավթվող քաղաքականության թեմ, որուն արդյունքին այս օրերու ընթացքին գզովին անմեղ հայորդիներ և խաղաղբնակիչներ։ Արևմտյան Հայաստանի քաղաքացիները ի թեմս ամբողջ աշխարհի հայության խստորեն գտադաբարդեն Ադրբեջանի և Թուրքիայի հանցավոր համագործակցության արդյունքին ցանցազերծված այս պատերազմը, անոնք կոչ կնեն ողջ աշխարհի հայությանը ըլլալ համախմբված և թերսևորել անկոտրում կամ կթեպի հաղթանակ տանող այս դժվարին ճանապարհին։ Արցախի նախագահ Հրայք Հարությունյանը կմեկնի առաջնակից, դեղեկությունը հայտնել է Facebook-ի իրեջին։ Ան նշած է, որ Արցախի և Ադրբեջանի շփման քիզի ամբողջ երկայնքով դարբեր ինտենսիվության կընթանան ծանր մարդեր։ Հրետագոծության ենթարկվեր են քաղաքացիական բնակավայրերը ներառյալ մայրաքաղաք Ստեփանագերդը։ Ասպն ու հայրենիքը վտանգված են, մեր քաչ հայորդիներու արյան քինով ազատագրված սեփական հողի վրա ազատ, անգախ ու արժանապատիվ գերբով ապրելու և արարելու իրավունքը։ Ուստի հատուկ նշանակության ստորաբաժանումներու հետ այժմ կմեկնեմ առաջնակից իմ բաժին մարդը մղելու, քանզի ես արդեն առաջնակիցին ավելի արժեքավոր գլլամ, քան թիգունքին։ Կոչ կնեմ բոլորիդ անհապաղ ոտքի կանգնել և անմնացորդ նվիրումով պաշտպանել սեփական հայրենիքի մեջ առանց գոյապանական վտանգի ապրելու մեր անկախտելի իրավունքը։ Սա հայրենական սուրբ պատերազմ է, որը մենք պետք է հաղթենք յուրաքանչյուրի առավելակույն մասնակցությամբ ու նվիրումով, ասաց Արցախի նախագահը։ Այս մասին Facebook-յան իրեջին քրած է Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արձրուն Հովանիսյանը։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի զինուժը լայնածավալ հարձակումը սկսել է Արցախի մեջ, տիրախավորելով նաև խաղաղբնակչությանը։ Ըստ հոկտեմբերի 2-ի դրությամբ Արցախի զինուժը խոցեր է հակառակորդի 17 ուղղաթիր, 20 ինքնաթիր, 113 անօթաչու թռչող սարք, 250 միավոր զրահատեխնիկա, հիմնականը թանգեր, 82 ավտոտրանսպորտ, 10 զրահափոխադրիչ, 1 ԴՕՍ, 1 Ա ձանր հրետանային համակարգ, 2 սմերջ և 1 ուրագան դիբի համազարգային գրագիր ակտիվ գայանքներ։ Հակառակորդը ունի ավելի քան 3000 զոհ, հազարավոր վիրավորներ։ Հայկական կողմը նախնական դվյալներով զոհված է 158 զինվոր և 200-ը ավելի վիրավոր։ Օրինցավ ուղեկացանք, որ կյանք են հերացերը լեգենդար հրամանադար Արցախի հերոս մարտական խաչ առաջին աստիճանի ասպետ Լեոնիդ Ասկալդյանի զինագից ազատագրական բանակի հիմնադիրներ են Վլադիմիր Բալայանի այրին Մարետա Հարությունյանը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աղափարամյանը իր ցավակցությունը կհայտնի ընտանիքի անդամներուն և բոլոր հարազատներուն։ Արևմտյան Հայաստանի ուրվանանքի Սիվերեք քավարին մեջ հրամանատար Արման Քիձը դեղատրելու ժամանակ հայտնաբերվել է մետաղաթրամով լեցված գջուջ։
Ստացված տեղեկատվության համաձայն շինարարական ինքնաշարժով հորադում իրականացնող Բուլենդ Չիկայը նկատելով գջուջը թաթարեցուցեր է աշխատանքը։ Ան իր գործընկերներու հետ իրավիճակի վերաբերյալ զեկուցեր է ոստիկանությանը։ Թեպքի վայր ժամանած ոստիկանության խումբի գոմեգադարված ուսումնասիրության արդյունքին վարձվել է, որ խորանարդի մեջ գտնված է 44 մեդաղաթրամ և մադանի։ Խումբը գջուջու մեղաթրամներու ուղարկել է թանգարանի դնորենությանը բարձելու համար արդյոք անոնք պատմական արժեք ունին թե չէ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք ագունք Քելելաո ստեղծագործությունը։ Քելելաո, Քելել թանկ մրերի, Քելելաո, Քելել թանկ մրերի։ Տեսահրավարական ողջական տարբերակը ներկայացված է Արիոմեդիան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։